Արցախում հադրութի տող գյուղում գտնվող հայկական գինու գործարանում վրահացանկեն կազմագերպել ադրբեջանի բանակի զինծառայողները ագահաբար հարձակվել են գինու տակառների վրա նկարահանել դա ու տարածել սոցցանցերում Ադրբեջանում սկսել են քննարկել թե ով պետք է թալանի արցախի հայկական գյուղերն ու քաղաքները ով ունի դրա իրավունքը ինչու է ավար է բաժին հասնում այն գեներալներին որոնք էլ հետո ամեն ինչ վաճառում են այդ ավարի համար կռված զինվորներին Ադրբեջանի բանակի զինվորներն իրենց կյանքը չեն տվել, որ հիմա գեներալները ռազմականության որ ղեկավարները, որոնք նստածային իրենց աշխատասնյակներում, թալանեն ավարը եւ թանկ գնով վաճառեն նույն զինվորերին ու քաղաքացիներին։ Ադրբեջանական Հայտնի Մեծան TV մեդի մեդիա հարթակի համակարգող վետարանդի քաղաքական ակտիվիստ Հաբիբ Մյութեզինը Facebook-ում դժգոհել, որ նույնիսկ Արցախը կողոպտելում են աշնորը Ադրբեջանի իշխանություններին։ Արդեն մի քանի շաբաթ հադրուտի գյուղերից որպես ավար վերցրած անասունները, տոննաներով հ Իշխանությունները ցույց են տալիս առաջին նշանները, որ բախվում են եւս մեկ խնդրի, բոլորովինել մեծ չէ այն ադրբեջանցիների թիվը, որոնք ցանկանում են ապրել Արցախում։ Բաքուն խոսում էր 100 հազարավոր բռնի տեղահանվածների մասին, ուրճացնելով թիվը։ Հիմա պաշտոնապես հայտարարում է, թե եթե նրանք չգնան եւ չապրեն Արցախում, կձգկվեն փախստականի կարգավիճակից եւ բոլոր արտոնություններից։ Անի Ավետյան, ժամը լրացական